Ceri parerneri bolorin, parcaus din Holandul Jorgean, surțe hetmiasin, patrastum, mer, hamer, pizzai, hamoră. Uzmem aranzin, pe saseci, sranț araci, tevatervați, sozi, desahovaki meci, asumem ce vor, aranzin desahovac nehnăcarahane, vor pizi, achigat jamanac, hești cătnec, e firca jamanacov, ci stați desahovaca, mihoscov, ci ești caratnem. Պատրաստում եմ պիցայի խմորը։ Պիցիկը վերում եմ մոտիկ եւ շառնակում եմ։ Կապեցի ես արդեն ջուրը խմորի չի հետ խառնել եւ մի փոքրիկ շաքարավազ, ինչպես միշտ բաղադրատոմսի մեջ գրում եմ բաղադրիչների քանակը, դուք միայն հետեւացեք ինչպես ենք պատրաստում։ Իհարկե ջուրը գող վիճակում կլինի մոտավորապես 36-ից 38 աստիճան մեր մաշկի ջերմությամբ։ Լավ խառնում են, որպեսզի լուծվի այս խմորիչը ջրի մեջ։ Քանի որ ես գիտեմ այս խմորիչը շատ լավն է, ինչպես մյուս բաղադրատոմսերում ասում են, որ պետք է թողնենք վարձանա, սրա համար պետք չէ, ուղղակի սկզբնական մի 5 րոպեն թողնում ենք, մյուս բաղադրիչը այլոժն է։ Եվ իհարկե ավելի հեշտ ստացվում է, որ ունենում ենք այսպիսի օգնական մեզ համար հարիչով եմ պատրաստելու։ Եթե հարիչը չունեք, ձեռքով մի փոքրիկ ժամանակ ենք և ուժ ենք տրամադրելու։ Իհարկե ալյուրը ինձ մոտ մաղած է, նորից մաղով անց եմ կացնում։ Աղը մի հատ ալյուրի հետ ընդհանուր խառնում եմ, ձեռքով շատ չեմ հարում, քանի որ հարիչն է մեզ օգնելու, գնանք հարիչի մոտ, ենք ասեմ ինչ եմ անել։ Հիմա այստեղ ուշադիր լսեք ժողովուրդ ջան, այս պիցան պատրաստելու համար ամենակարևոր բաղադրիչ է, որ ձիթայով ենք վերցնում, գոնե կեսը կարող եք ձիթայով վերցնել, կեսը բուսակային յուղ, իհարկե լավ որակին, բայց եթե լինի ամբողջը ձիթայող, ավելի լավ։ Հիմա միացնելու եմ հարիչը միջին արագությունով, ինքը կամանց հարում է, ես ավելացնում եմ ձիթայուղը, հետո նոր այս մեր պատրաստված զանգվածն եմ ավելացնելու, որտեղ ջուրն է, խմորիչը եւ մի փոքրիկ շաքարավազ։ Ես ուզում եմ հիմա ասեմ միանգամից վերջացնեմ, նոր միացված շատ հարել պետք չէ, այնպիսի զանգված է լինում, որ ամբողջը հավաքվում է, մի գունդ է դառնում, այդ ժամանակ հանգցնում եմ հարիչը եւ կգնանք սեղանի մոտ, կասեմ ինչ ենք անել։ Ձիթայուղը միանգամից չենք ավելացնում, կամաց այսպես ծորացով լցնում ենք մինչև վերջանա։ Ուզում եմ ձեզ ուշացի չեմ կանգնացնի, բայց սառնելով հիշեցի, որ այսպես կարծես խորիզի տեսքի խմոր ենք ստանում, տեսնում եք։ Հիմա նորից միջին արագությունով ավելացնելու եմ մեր պատրաստված զանգված։ Այս զանգվածն էլ նույն ձևով ավելացնում, այդպես ծորացով, մինչև վերջ լցնում եմ, միանգամից վրա չբերեք։ Հավականի իրար խառնվեցի, հիմա այս ամենը վերցնում եմ, գնում եք սեղանի մոտ։ Տեսեք ինչ զնգված է, շատ չենք խարելու, փափուկ լավ խմոր է, դնանք այսը ասեմ ինչ եմ անելու։ Ուզում եմ այն տարան, որտեղ թողնելու ենք խմորը մեկ ժամ, հանգստանա, մի փոքրիկ բարձանում է, հետո շարունակին։ Այդ տարայի մեջ նորից վերցնում եմ ձիթայով ու սովորական բուսայով իրար խառնել եմ, որ ձեզ համար մատչելի լինի և կարողանաք պատրաստել։ Լավ տարան յուղոտ ենք անում, 3-4 ճաշկ կտավ անպայման վերցնում եմ տարայի համար, սա կտեսնեք ինչ եմ անում, տեղափոխում եմ այստեղ, ոնց էլ պետք չէ ձեռքով էլ որ պատրաստեք, շատ հեշտ է լինի։ Ամբողջ խմորը կպնում է իրար և բավական է, շատ ինձ էլ ասում պետք չէ։ Ձկոն պատրաստեցին, բավական է, վրանել եմ յուղ անում,
կվադրատոնս մեջ որ գրեմ յուղի մասին, կգրեմ խմորի մեջ ինչքան է գնում եւ պլյուս արդեն տարայի համար ինչքան յուղ եմ վերցրել։ Ինձ սեղանի վրա է թողնում եմ։ Մի հատ ձեռքի էս լվամ եւ թեթեւ մի հատ շորով էլ ծածկում եմ եւ թողնում եմ ուղիղ 1 ժամ։ Այստեղ կարևոր չէ ինչ չափսի կլինի խմորի քանակը, ինչքան կավելանա, կարևորը թողնում ենք հանգստանա 1 ժամ։ 1 ժամից հետո կհանդիպենք շամը։ Ահա շողորթյան անցած 1 ժամ, բավական է։ Ասենք ինչ խմոր է դարձել, ինչպես է շնչում։ Աս որևէ յուղ քսելու կամ այլուր անելու սեղանի վրա են տեղափոխում։ Շատ չեմ խաղում հետը, հիմա ուզում եմ, որ մասերի բաժանը, մոտավորապես միշտ պատրաստում եմ 5-ից 6 գունդ, 250-300 գրամանոց գնդիկներ եմ պատրաստում։ Այսպես 6 մասերի եմ բաժանում, ինչպես ասեցի, 6 գունդ եմ ստանում։ Չորս գունդը հիմա կպատրաստեմ հիմիկվա համար, այն երկու գունդն էլ սառցախցիկ եմ ուղարկելու։ Այսպես հարմար տառային վերցնում առանց չմտեսականի յուղ, ալյուր պետք չէ, որտև իր մեջ շատ կա յուղանություն, չի կպնի։ Հարմար տառային վերցնում, որ կափարի չունենա, և սառնարան եմ ուղարկում, կուսից 3 օր հանգիստ կարող ենք պահել։ Իս եթե ուզենք պատրաստենք, ես միշտ պատրաստելուս մի քիչ շատ եմ պատրաստում, միանգամից սառցախցիկ եմ ուղարկում եւ սառցախցիկում 2 ամիս էլ հանգիստ կարող եք պահել, որ պետք է լինում սառցախցիկից հանում ենք երեկոյան, դնում ենք սառնարան, ինքը իրեն այդպես մնում է, հետո առավոտյան հանում ենք, թողնում ենք սեղանի վրա, տարբերապես 40 րոպե 1 ժամ այդպես մնում է ինքը, ինչ վրա է գալիս, փափկում է, նոր օգտագործում է։ Սառնարանի հասունացած խմորը ավելի լավ է ստացվում։ Ինչպես ասեցի, այս 4-ը հիմիկվա համար պիցա ենք պատրաստում, այդ էլ արդեն առանձին տեսահոլով կպատրաստեմ, այնպեսի պիցաներ կպատրաստեմ, որ իրար հետ չկանք պատրաստած։ Պապրիկ, միանալի խմոր է, ձեռքին չկտնող, արդեն տեսնում եք փչիկներ է լինում։ Իսկ այս մերկերը հարմար փոքրիկ տոպրակներ են վերցնում, լավ որակի և հակովի։ Օգտը հանում է և ուղարկելու են սառցախցիկ, երբ որ պետք լինի, նախորոք ասեց չէ, հանում եմ, դնում եմ սառնարան, ինքը իրեն հետ է գալիս և օգտագործել։ Այս մի հատիկը մի հատ պիցայի համար է, հեշտ, այստեղ դժվար ոչինչ չկա, մի փոքրիկ ժամանակ ենք տրամադրում և թեթև արագ պատրաստում ենք, ամենակարևորը, որ կարող ենք նախորոք պատրաստել, թողնել և պետք է լինում հանում ենք և օգտագործում ենք։ Սրանից հեշտ ավելի կարևոր բան կարող է լինել, որ մեզ օգնում է մեր գործը ավելի առաջ ընկնում։ Պատրաստեք, փորձեք, մեկնաբանեք, ձեր կարծիքներին եմ սպասում իհարկե, լայքեր դնելով ես, ինչպես միշտ ասում եմ, հասկանում եմ իմ աշխատանքը, որ գնահատել եք։ Իհարկե նոր միացողներին է բարի գալուստ մեր խումբ, իմ խոհանոց, գրանցվեք, սեղմեք կոճակին, որպեսզի նոր տեսահոլովակներ տեղադրելու ժամանակ ձեր մոտ հաղորդագրություն է գալիս և անմիջապես միանում եք մեզ հետ եք լինում։ Ինձ թվում է, որ այս կամով ձեզ հասկանալի է, թե ինչ որ հարցեր կունենաք, իհարկե մեկնաբանեք, մեծ հաճույքով կպատասխանեմ և իհարկե ինչպես միշտ աշխարհին խաղաղություն, մեր զինվորներին էլ բարի ծառայություն, առողջ լինեն, անփորձանք ծառայեն, իրենց պարտքը տան հայրենիքին և կան դեպի հարազատ օջախ։ Այս կամով վերջացնում եմ, հարգանքներով բոլորի, հաջողություններ, կտեսնվենք։